Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն եք ներկայացնում DTEC մինչև վերջ։ Ռուսական եթերներից մեկում ադրբեջանցուն նվաստացրել են ռուս լրագրողը։ Բանավեճ էր եղել, որին մասնակցում էր նաև տվյալ ադրբեջանցին, խոսում էին քաղաքականության և ռազմական գործողությունների վերաբերյալ, ադրբեջանցին գլուխ էր գովում, որ իրենք կարողացել են Լեռնային Ղարաբաղը գրավել, իրենք ադրբեջանում ունեն Լեռնային Ղարաբաղի պատերազմի հաղթանակ նվիրված պարկ, որտեղ ներկայացված է հայկական կողմի զին տեխնիկաները և այն, ինչ կարողացել են վերցնել հայերից, ռազմական ավարի պարկ է կոչվում, և ադրբեջանցին դրանով գլուխ է գովացել։ Ռուս լրագրողը փակել է ադրբեջանցու բերանը, նրան հիշեցնելով, որ եթերը նախատեսված չէ սադրանքի համար, և ադրբեջանց խոսքերը նա սադրանք է որակավորել, քանի որ դրանով եթեր օգտագործում էր ադրբեջանցին հակահայկական և ռազմատենչ հայտարարություն անելու համար։ Ամբողջ ադրբեջանցներն են գլուխ գովում, որ իրենք Լեռնային Ղարաբաղում տարել են հաղթանակ 30 տարի անց, այդ նվաստացված վիճակով այդպես 30 տարի ապրել են, և հիմա էլ Թուրքիայի և ՆԱՏՕ-ի շնորհիվ Լեռնային Ղարաբաղում իրենք ահաբեկչություն իրականացրեցին ու դա կոչեցին հաղթանակ ու տարածքների ետ վերադարձ, ու դրա համար իրենք ուրախ են, ամբողջ աշխարհին ներկայացնում են հետևյալը, որ բա մենք ավելի հզոր ենք, քան հայերը, մենք ավելի խելացի ենք, քան հայերը, և ուզում են ջնջել հայոց պատմությունը, և այդ ջնջացի վրա գրել իրենց նոր պատմությունը այս հաղթանակի հիման վրա։ Սա է ցանկանում նաև անել Ալիևը, և ամեն ինչ արվում է դրա համար, իրենք փորձում են պատմություն ոչնչացնել և իրենց կեղծ պատմությունը ձևակերպել։ Ամբողջ աշխարհում իրենք հանդես են գալիս եթերներով, խոսում են և հնարավորինս շատ փորձում են Հայաստանին վարկաբեկել և ցույց տալ, թե ինչպես են իրենք Լեռնային Ղարաբաղը գրավել։ Ադրբեջանցին միանգամից հիստերիայի մեջ է ընկնում, երբ լրագրողը ստիպում է նրան եթերի ընթացքում հարգել Հայաստանի և հայերին և նրանց մասին խոսելիս լինել զգուշ և ռազմատենչ հայտարարությունները թողնել մի կողմ։ Նա ասում է, որ ինքը խոսում է իրենց հաղթանակի մասին և դրա մասին բոլորը գիտեն, ամբողջ աշխարհն այսօր Ադրբեջանի հետ հաշվի նստում, անգամ իրենք թելադրում են Ռուսաստանի դաշնությանը, թե որ ռուսները կարող էին տանել բոլոր գերիներին, նրանք այդ աշխատանքի համար արել են ամեն ինչ, բայց Ադրբեջանի իշխանությունները նրանց դեռևս իրենց մատների վրա են պտտում, այսպես է արտահայտվել ադրբեջանցին եթերի ընթացքում։ Դահլիճից նստած ռուս ժողովուրդը միանգամից հարձակում է գործել տվյալ ադրբեջանցու վրա, նրան փորձել են հարվածել և պատասխան պահանջել Ռուսաստանի Դաշնության ասցեին արված իր հայտարարությունների համար, նա փորձեց ռուսներին ներկայացնել ոչինչ և ոչինչ չներկայացնող ինչ-որ անիմաստ պետություն։ Գերտերություն իրենք այդպես են այսօր ընկալում, սա ամբողջ ադրբեջանի տեսակետն է, նաև այս ամենիչը գալիս է ադրբեջանի ամենավերևներից, հենց Ալիևի մտածելակերպն է այսպիսին, դրա համար էլ նրանք այդպես են արտահայտվում եթերներում։ Տեղի ունեցածի վերաբերյալ միանշանակ ռուս-ադրբեջանական ինչ-որ նոր բախում է ձևավորվելու քաղաքական դաշտում, այո, ռուսները գնում են բանակցում են գերիներ բերելու համար, Ադրբեջանը հրաժարվում է գերիներ վերադարձնել, ռուսները կարելի ասել այո պարտվում են բանակցություններում, և Ալիևը այս դեպքում օգտագործում է ռուսների համբերությունը, բայց բոլորն էլ լավ գիտակցում են, որ այդ համբերությունը երբ սպառվի, Բաքուն բացի գերիների վերադարձը նաև մի շարք տարածքները վերադարձնելու։ Եվ այսպես ուշադրություն շատ հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք մինչև վերջ, շատ կարևոր է։ Լեռնային Ղարաբաղում ունենք զո այս ամենի մասին տեղեկացանք բոլորս առավոտյան, չնայած նրան, որ կային տեղեկություններ, որ կարմիր շուկայի ուղղությամբ ադրբեջանցները կրակեն արձակել, Լեռնային Ղարաբաղում տեղակայված են խաղաղապահ ուժեր։ Ռուսական զորքը Լեռնային Ղարաբաղում գտնվում է խաղաղություն ապահովելու համար, և այնտեղ չկա սահմանային ինչ-որ խնդիրներ, այնտեղ չկա տարաձայնություններ, այնտեղ կա ադրբեջանական զորք և կա ռուսական զորք և հայ բնակչություն։ Խնդիրները լուծում են ռուսները և ադրբեջանցները մեկը մյուսի միջև։ Հիմա ինչպես է ստացվում, որ ադրբեջանցները, շատ լավ գիտակցելով, որ իրենք կրակում են խաղաղապահ
ընկերակցությունների ուղղությամբ կրակ են արձակում ու նաև իրավիճակային քանը դուրս գալիս վերահսկողությունից, որ իրենք զինվոր են սպանում։ Ըստ իրենց ստորագրած փաստաթղթի, հայկական զորքը պետք է լքեր Լեռնային Ղարաբաղը, եւ Ադրբեջանը տալիս է հետեւյալ բացատրությունը, ասում է՝ մենք արել ենք օրինական գործողություն, քանի որ այնտեղ չպետք է լիներ հայկական բանակից զորք։ Մենք չենք կրակել խաղաղ բնակչի վրա, բայց իրենք դրա նախորդ օրը սպանել էին Լեռնային Ղարաբաղում խաղաղ բնակիչ։ Այսինքն, հետևաբար նաև բնակչության անվտանգությունը ապահովված չէ եւ զինվորների մասին էլ ինչ խոսենք։ Ռուսական ուժերը հատուկ գործողությունների արդյունքում կգան ու կհասնեն հետևյալին, թե ինչպես պետք է ադրբեջանցներին պահել իրենց բռի մեջ, քանի որ վերջին շրջանում հասկացել են հետևյալը, որ իրենք այլևս չեն կարող կրակ արձակել հայ-ադրբեջանական սահմանին, քանի որ այդտեղ տեղի է ունենում լուրջ գործողություններ սահմանազատման վերաբերյալ եւ բոլոր բանակցություններում արդեն իսկ փակվել է կրակելու թեման, ադրբեջանը կգնա լուրջ սադրանքի, եթե կրակի հայկական կողմի ուղությամբ հայ-ադրբեջանական սահմանին։ Նրա համար էլ չի կրակում, քանի որ Սոչիին պայմանավորվել են եւ մի քանի օրից գնալու են հանդիպման Մոսկվայում, եւ ինչա զեկուցելու Ալիևը Մոսկվայում Պուտինին։ Իհարկե, եթե կրակի սահմանին, ապա բավականին լուրջ իրավիճակում կհայտնվի։ Ռուսական զինված ուժերը Լեռնային Ղարաբաղում իրենց ամբողջ պատասխանատվության տակ են վերցրել իրավիճակը եւ պատժվելու է այն ադրբեջանցի զինվորը, որը կկրակի, բայց այստեղ ադրբեջանցի զինվորը ինչ մեղք ունի։ Հրամանը գալիս է վերևներից, ամենավերևից կարելի ասել, առանց Ալիևի թույլ տվության տեղաշարժ չի կարող լինել եւ կրակոց չի կարող լինել։ Անգամ մի բան էլ ստիպում են զինվորներին, որպեսզի նրանք կրակեն։ Ադրբեջանցները այդ համարձակությունը չունեն, որպեսզի իրենց կամքով հարձակվեն, կրակեն, գերի վերցնեն եւ այլն։ Իրենց ստիպում են եւ ամբողջ պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի իշխանությունը Ալիևի գլխավորությամբ, հենց նա էլ հրամայել է, որպեսզի Լեռնային Ղարաբաղում կրակոցներ արձակեն, քանի որ Հայաստանի վրա կրակելը արդեն վտանգավոր է դարձել Ադրբեջանի համար, որոշել են հիմա էլ անցնել Լեռնային Ղարաբաղի կողմը։ Բայց այս դեպքում ավելի վատ, իրենք կրակել են խաղաղապահների ուղությամբ եւ նաեւ առամարել են խաղաղապահ ուժերի այդտեղ տեղակայումը, առամարել են բոլոր բանակցությունները, եւ այս դեպքում գեներալ Մուրադովի հետ գործում են։ Մուրադովը բավականին հաճախակի է լինում Բաքվում եւ հույս ունենք, որ այս ամեն ինչի վերաբերյալ նաեւ կխոսի Մուրադովը եւ Ադրբեջանի իշխանությունները վերջապես կհասկանան հետեւյալը, որ կրակոցով հարցեր չեն կարող լուծել, արդեն իրավիճակը այնպիսին է, որ բանակցային պրոցես է ընթանում, առաջվա նման բանակցությունները կանգնած չեն եւ չի կարելի մտնել բանակցությունների, փորձել խնդիրը լուծել բանակցությունների սեղանի շուրջ եւ բանակցող կողմերի մեջքի հետևից կրակել։ Այս դեպքում կրակոցը ուղիղ ռուսներին էր ուղղված, այլ ոչ թե հայկական կողմին, այդտեղ հայկական զորքի դուրս գալու, մտնելու, կանգնելու պատասխանատվությունը եւս ռուսներինն է։ Բնակչության անվտանգության պատասխանատվությունը եւս ռուսներինն է, այնպես որ Ադրբեջանը պետք է իր խնդիրները կարգավորի ռուսական կողմի հետ, այլ ոչ թե հայկական։